Սա ուղղակի անհավանական պատմություն է, որը լսելուց հետո դուք այն դեռ երկար չեք մոռանա։ Ռութ Քլեյնը 94 տարեկան կին էր։ Ամանորի խաղաղ գիշեր էր։ Կնոջ դուռը պատահական ծեծում են։ Սա տարօրինակ էր նրա համար։ Կինը ոչ ոքի չէր սպասում, իսկ անսպասելի հյուրեր համարյա թե չէր ունենում։ Կինը բացում է դուռը։ Ոչ ոք չկար։ Միայն դռան շեմին ընկած էր մի մաշված հին ծրար, որ ժամանակի ընթացքում նույնիսկ դեղնավուն էր դարձել։ Կինը վերցնում է ծրարը, բացում է այն։ Նամակի թուղթը ճմռթված էր, իսկ թանաքը ժամանակի ընթացքում համարյա թե թափվել էր։ Կինը աչքերով վազում է տողերի վրայով ու նրա աչքերից անսպասելի արցունքներ են հոսում։ Այն, ինչ կինը կարդում է նամակի մեջ, ուղղակի շոկային էր։ Նամակը, որ Ռութը այժմ ուներ իր ձեռքում, նա չպետք է ստանար այսօր։ Նա պետք է այն ստանար 84 տարի առաջ, երբ ընդամենը 10 տարեկան էր։ Ու եթե այդ նամակը նա կարդար, երբ 10 տարեկան էր, Ռութի կյանքը բոլորովին այլ կերպ էր ընթանալու։ Ու հիմա ես գտել եմ այդ նամակը։ Այն ուղղակի անհավանական է։ Ամբողջական տարբերակը դիտեք YouTube-ի իմ ալիքում, լինքը bio-ում է։